Ուրախությամբ հայտնում ենք, որ People for People հիմնադրամի կազմակերպությամբ Միացյալ Նահանգներ է ժամանել վերջերս նկարահանված Արարատից Եվրոպա վավերագրական կինոնկարը։ Այն նկարահանվել է Բելգիայում, Հոլանդիայում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Իտալիայում, Վրաստանում եւ Հայաստանում։ Ֆիլմը պատմում է Եվրոպայում սրբացված հայ քրիստոնյաների մասին, որ իրենց գործունեությամբ մեծ ազդեցություն են թողել ոչ միայն եվրոպական քրիստոնեության, այլ ճարտարապետության եւ արվեստի վրա։ Ֆիլմի հեղինակ Արսեն Հակոբյանը ընդգրկել է վավերագրական փաստեր, որոնք ներկայացվում են հանրության առաջին անգամ։ Ցուցադրությունը տեղի պիտի ունենա 3-7 հունիս 12-ին, երեկոյան ժամը 7:30, Glendale-ի հանրային գրադարանում։ Մուտքը կլինի ազատ։ Ավելյալ տեղեկությունների համար խնդրում ենք զանգահարել 323-620-0321 հեռախոսահամարով։